Е, сине, Харватица, че шърш, бе? Е, са, дурса е кел, ай са. Сенс, дурса е кел, е си кава, авто е тхантира, унеца, ги дес. Բայց ինչ արակնի որ ես քանի տոննանոց գիտոնը տա շուրտա երկու հատը Маднака, на? Kasper onu gumar takma, çe? Ori bana mısın tarif? Aslı şoförün aslı bir de. Mi viravora çe? Çe. Erku viravor? Ha, uğra vorela evi. Range Rover Sport-a, ce? Այն իրա հետքերն է, հա, այն իրա հետքերն է, մեքենա որ բան ա եղել։
երկուսն է տեղափոխել են Աստղիկ բկը, չէ՞։ Այո։ Հա, շտաբօգնությունը, հա։ Բայց ամեն ինչ նորմալ է, ոչ մեկի կյանքին դեռ չի Այսինքն Իսախանյանն էլ ուղեկցեց Հիվանդանոց, էլի։ Ասում են տարան Արմենիա, հետո տեղափոխեցին Աստղիկ։ Դրա համար է Իսախանյանը գնում Աստղիկ։ Սկորի դեմ ընկած։ Երկու վիրավոր, էլի։ Թափը կորել այդի, եթե այս տրավանդակը չլեն, ընկնելու էր փոսը, ներկատներին չխփեր, թափը կորցրել է, թե չէ ընկնելու էր շինարարության, բնակելի այդ փոսը։ Հունիսի 13-ն է, Սիլիկյան թաղամասից դեպի Հարավ-Հարեմեսյան թաղամաստանող հատվածում, ըստ նախնական տեղեկությունների, Range Rover մակնիշի ավտոմեքենան տեխնիկական խնդիր է ունեցել, ինչի հետևանքով վարորդը կորցրել է մեքենայի կառավարումը, բախվել է բաժանարար գոտու բետոնե այս արգելապատնեշներին, երկուսը շրջել և առաջ ընթացել ու բախվել Defense Housing ընկերության կողմից կառուցվող նոր կառուցվող թաղամասի երկաթե այս ճաղավանդակին։ Վթարի հետևանքով երկու հոգի, որոնց առաջինը օգնության են հասել Դեֆանս ընկերության աշխատակիցները, օգնություն են ցուցաբերել իրենց մոտ եղած դեղատուփից, ապա ժամանած շտաբօգնությունը նրանց տեղափոխել է Աստղիկ բժշկական կենտրոն։ Դեպքի վայրեն ժամանել նաև Երևանի TV 7-րդ հրշեջ փրկարարական ջոկատից, Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի Պարեկները, այս պահին Պարեկները սահմանազատել են տարածքը։ Ըստ բժիշկների նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Դեֆանսը ասում է լավ հոգնել է, վրաս ասե հոգնել է։